Որ քաղաքական գործչին ոչ մի դեպքում ձայն չեք տա։ Աղջիկ ջան, դա իմ գործն է։ Ես ինքս եմ ընտրելու։ Եվ ընտրելու եմ ինձ թվում է լավ քաղաքական ուժ։ Դե մնացածը տեսնենք։ Պետք է բոլոր ժողովուրդը միասին ընտրի, որ նոր կարողանանք ինչ-որ մի հարց լուծենք։ Համենայն դեպս ես շատ մեծ հույս ունեմ, որ պետք է լավ լինի։ Եւ այս քաղաքական ուժը չի հաղթելու։ Համենայն դեպս Նիկոլ չեմ ընտրի։ Բոլորն էլ ձայն կտամ, բոլորն էլ սիրում եմ։ Ես ունեմ իմ թեկնածուն, ասենք, այլ ձայն կտամ։ Բոլորն էլ լավն են, հայ են։ Դե ժողովուրդը կընտրի էլի։ Բաներ կա, որ ի վերուստ է, ժամանակը ցույց կտա։ Բոլորին դեմ եմ, որովհետև լավ բան չկա։ Ում ընտրեմ ես։ Ում ընտրեմ։ Իսկ ինչու եք դեմ։ Ես շատ վատատես եմ, որովհետև դրությունը որ տենում եմ, բալես, լավ բան չեմ տեսնում։ Սա քայքայիչ գործողություններ է, մեկը մեկին միանում է, մեկը ձայները տալիս է նրա օգտին, ի՞նչն է լավը դրա։ Մենք բոլորս էլ հասկանում ենք, էդի գործ չի որ անում է։ Ես ոչ մեկին էլ չեմ ընտրելու։ Մասնակցելու եք բայց ընտրություններին։ Ոչ։ Առանձնապես ՔՊ-ին, Ինչու։ որովհետև չեմ սիրում, դուրս չգալիս դրա համար։ Ինչու չեք սիրում։ Դե նա սիրել տեղ ունի, որ սիրեմ։ Չէ, անտեղ է հավայի խոսքեր, կա որ ես ասեմ, օրինակ, նրա հարգում եմ, նրա ձայն եմ տալու։ Ես իրանց ՔՊՀ-ականներին ոչ մեկին ձայն չեմ տալու։ Փաշինյանին աշկա չունեմ նայեմ։ Ինչու։ Ստախոս է։ Ժողովրդին ջղայնացնում է, ստախոս է։ Իրեն ասածները չի կատարում։ Ինչ խոսք տում նրա նա 20%-ն էլ չի կատարել։ Ես ձայն եմ տալիս այն երեքին լյուբոյին, բայց Փաշինյանը նենավիժու։ Այն որ ասում ուրանում է, այն որ մեզից են տանջում են նրան, այդ արդեն դու գիտես ով է, Փաշինյանը։ Չեմ կյանքում չեմ ներելու դրան, որ եկեղեցուն դեմ է։ Էս ինչ է մեր դրությունը։ Տարբերություն չկա, ում կընտրեմ, ում չեմ ընտրի, ես իմ ընտրածը ունեմ։ Շատ մի ամիս առաջ։ Փաշոյին մինակ։ Ձայն Փաշոյին ձայն չենք տա։ Փաշոն պիտանի մարդ չի, բոմժ է։ Փաշինյանով մենք միայն ձայն տանք թուրքին։ Իհարկե ինքը թուրք է։ Ժողովրդին կոտորեց ու կոտորում է։ Ես ասել եմ, ասում եմ, ինքը թուրք է։ Այդքան բան։ Կարաք ասեք, ինքը եթե ինքնասիրություն ունենա, ինքը չի էլի ժողովուրդ մեջ չի քայլի, ինքը բացարձակապես։ Ինքը ուղղակի ինքը նամուս, թասիբ չունի, ինքը անինքնասեր թուրք է, այդքան բան։ Թողեք եթե իր երկրում ապրի։ Ես ասել եմ, Նիկոլ Փաշինյան, դու թուրք ես, քո ողմակի, դու թուրք ես, այդքան բան։ Մեկ էլ մի բան, խնդրում ենք, թող թողի մեր երկրից, եթե ժողովուրդը հանգիստ ապրի։ Մենք իրան 100% ձայն չենք տալու, ընդհանրապես։ Իրա ձենը լսում եմ, իմ գլխի մկանները սկսում են ցավալը։ Ինքը իմ վրան ազդում է մի այլ կարգի։